մեջ ասես։ Բարև, Ժորան Սաֆյան, ասում եմ ձեր բարևն է։ Եղավ։ Սրա մասին է խոսքը։ Հա, շատ սիրուն ա եղել։ Քարից շենք է։ Իսկ ե՞րբ է ավարտվել։ Հա, 25-ից ենք սկսել։ Պարոն վարչապետ, սա մանկապարտեզն է, որ Աբրամը նվիրեց։ Հա։ Ծախել է, ինքը առավ նվիրեց համայնքին, մենք սուբվենցիայով բան անենք։ Երեխեք, բարև ձեզ։ Լավ եք։ Հաջո, բարև։ Մի հատ հարց ունեմ, էլի։ Ասա, եղբայր։ Դա մասնակցել ձեզ։ Եղավ, եղբայր ջան։ Դե գնանք մանկապարտեզ նայենք, երեխեք ջան։ Ինչպես եք, պարոն Փաշինյան։ Լավ, եղբայր։ Դուք լավ եք։ Այո։ Ապրեք, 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 շատ ապրեք։ Հա, շատ ապրեք, շատ ապրեք։ Բարև ձեզ։ Հա ջան։ Փաշյան, մի հատ խնդրանք ունեմ։ Ասեք։ Ես 5 տարի է դատական պրոցեսի մեջ եմ երեխու գործով։ 5 տարի է նիստը չեն կայացնում։ Ուղղակի ձեզ շատ եմ խնդրում, որ կարողանանք այդ հարցին Դավիթը, Գևորգյան Դավիթ թող մնա։ Ժանը, փոխանցեմ։ Թող, թող, ստեղ է օգնականը, թող վերցնի։ Քանի երեխա կա մանկապարտեզ եկող։ 118։ Իսկ կարողությունը մանկապարտ 45։ Տանիքն էլ փոխեցինք, որ մանկապարտեզի Այս մեր երեխաների հողամասն է, որ մշակում են իրանք։ Հա, շատ լավ է։ Շատ լավ է։ Ինչքան է ֆինանսավորումը եղել կառավարության։ Իսկ վատ վիճակում, այսինքն ինքը բան էր, որպես մանկապարտեզ չէր աշխատում փաստորեն։ Գյուղում չկար մանկապարտեզ։ Մասնակի կար, փոքր մի տեղ հարմարեցված, մի կերպ, որ երեխեքը հերթական։ Բայց սա որ վաճառվել է, մանկապարտեզ ա եղել, հա, փակվել, փակվել է ու վաճառվել է, հա։ Հա։ Հա, պարզ է։ Լավ, չէ, չէ, չանհանգստացնենք։ Հա։ Շատ լավ։ Իսկ հույս ունենք, որ լիարժեք կծանրաբեռնվի մանկապարտեզը, կան գյուղում երեխեք։ Ահա։ Ինչ շրջապատող աշխարհը, ֆիզկուլտուրա, նկարչություն, երաժշտություն, խոսքի զարգացում, ապիկա, Ապլիկացիա։ Ապլիկացիա ինչ ա դա։ Տեխնոլոգիա է, թղթերից բանից սարքում։ Կարող։ Հա, այսինքն դասացուցակում դաս են անում երեխեք։ Հա, այդ նկատի ունեմ։ Այստեղ ինչ ա։ Այդ շատ լավ է։ Բուժկետ։ Բարև ձեզ։ Լավ է երեխաների առողջական վիճակը։ Շատ լավ է։ Իսկ դուք բաներով զբաղվում եք, պատվաստումներ եւ այլն։ Տենց հարց է։ Եթե ամբուլատորիայից պահանջ լինում, տեղեկացնում այս կենցաղային իրերը, այսինքն ամեն ինչ հավաքում է երեկոյան այստեղ։ Ես շատ լավ է, որ տարբեր տեղեր ցրված չի լինում, էլի, որովհետեւ Այս անձնակազմի զուգարանն է, պետք չի երևացել։ Այս խոհանոց։ Հա, այն վերցրեցի, հա։ Հարմար չէ։ Բարև ձեզ։ Լավ ճաշեր եք եփում երեխեքի համար։ Բարև ձեզ։ Հարմար է աշխատել խոհանոցում։ Գործիքները օգտագործում եք։ Բանը կարտոֆիլ կլպող սարք ունեք։ Կլպում եք, թե չեք կլպում։ Չունեք։ Ունենք, խոհարարն ասում ավելի լավ ձեռքով։ Բարև։ Շատ լավ։ Լավ չի կլպում կարտոֆիլ կլպելու սարքը։ Վերջում ամեն դեպքում մենք մի հատ պիտի վրա Հա։ Այստեղ երեխաների սպասքն ա պահվում, ամբողջ տենց խմբերով դրված է։ Այստեղ բաժակները, Շատ լավ է։ Հա, նորմալ է, իհարկե։ Որ ճաշի հոտ չի գալիս, այդ նշանակում է օդափոխման համակարգը նորմալ աշխատում է։ Այս հանդերձարանն է, աշխատակազմի, պահարանների մեջ իրանք փոխում են, Շատ լավ է։ անցնում են իրանք այս տնտեսական պահեստը, Բարև ձեզ։ Այս սննդի պահեստը, Բարև ձեզ։ Կարի մեքենան։ Մենք օգտագործում ենք լիարժեք։ Ա, շատ լավ դահլիճ է։ Եվ տեղում էլ սանհանգույց կա կից։ Եվ որ այստեղ ընդհանուր տուրեր են գալիս, սրվիչներ չեն պահում այստեղ, այսպես օգտվում են այսպես։ Տեղավորվում են երեխեքը նորմալ ստեղ։ Հա, մի խումբ է գալիս, Ահա։ խմբում 25 երեխա։ Մի տարի է արդեն, հա։ Հա, հա, լավ, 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 լավ վիճակում է շենքը։ Հա, այս սենց մոդել մենք չունենք։ Հիմնականում չէ, նկատի ունեմ, հիմնական խմբասենյակներում են երեխեքը ճաշ ուտում, բայց սենց ավելի լավ է։ Հա, այստեղ, հա, իհարկե, Երևի։ սննդի ճաշի հոտը չի լսում խմբասենյակում։ Այդտեղ էլ նախագծային իմիջիայլոց այդ խնդիրը կա։ Իսկ մեր դաստիարակների ձեռքի աշխատանքն է։ Հա, նույն պրոյեկտն է։ Լավ, բարև ձեզ։ Բարև։ Հա, շատ լավ։ Դե դուռը փակեք, չանհանգստացնենք երեխեքին։ Այստեղ արդեն այսպես փչակներ են, զրպիշները։ Հա, շատ կարևոր է, օրինակ խոսքի հիմի միջայլոց մսուրայինը, գիտեք, այդ առումով էլ է շատ կարևոր, որովհետև այս սոցցանցերի բանի հետ կապված երեխեքը խոսալու ստարտի հետ կապված խնդիրներ են ունենում, դրա համար մսուրայինը պետք է լավ զարգացնենք, որ խոսքի զարգացումը հենց այդ տարիքից մանկապարտեզում սկսեն զբաղվել, որ այդ պրոբլեմները Բարև ձեզ։ Այդտեղ էլ են քնած, չէ՞, երեխեքը։ Հա, դե չանհանգստացնենք, մի հատ սենց կնայենք։ Շատ լավ։ Որոնք ունեն առանձնահատուկ պայմանների կարիք, նույն խոսքի զարգացման, պետությունը ֆինանսավորում է նախ այդ երեխաների կրթությունը եւ նաեւ մասնագիտական ծառայություններ լոգոպեդի նույնպես։ Չէ, ես նկատի ունեմ, որ մսուրայինը հասանելի լինի, մանկապարտեզներ երեխեքը կշփվեն իրար հետ, որովհետև հիմա ի՞նչն է պրոբլեմը, ամբողջ օրը հեռախոսով մուլտիկ են նայում կամ եւ այլն, այսինքն չեն իրանք հաղորդակցվում կենդանի հաղորդակցություն, բայց որ մսուրային հատվածը մեծ լինի, ենթադրենք մենք հնարավորություն ունենանք 6 ամսեկանից մի տարեկանից երեխեքը մսուրայինում լինեն, իրանք արդեն այնտեղ կլինեն վերահսկողության տակ եւ նաեւ իրար հետ կշփվեն, այդքան երեխեն դժվար եւ մանկապարտեզի ադմինիստրացիան էլ պարզ է հեռախոսները չի տալու, ասի հույս ունենք։ Ծնողների նման, ծնողների նման, չէ, ծնողները գցում են հեռախոսը, ասում են լավ։ Այս երաժշտության հանդիսության Շատ լավ դահլիճ է, շատ լավ դահլիճ է։ Շատ լավ դահլիճ է։ Մեթոդ կաբինետ։ Բարև ձեզ։ Բոլոր նյութերը վերցնում են դաստիարակներն այստեղից, տիկին Անդրեասյան։ Հա։ Այստեղ չենք մտել։ Էլի մտնենք, նայենք, բարևենք, գնանք։ Քնած են երեխեք։ Հա, դե դուռը փակենք։ Աղմուկ չանենք։ Խաղահրապարակ ունենք։ Այս առավոտյան նախավարժանք այստեղ են կատարում, այս այնտեղ այն հետևում ոչ մի բան չունենք։ Բարակ սենց։ Այս բանի նախագծային մի հատ սենց խնդիր էլ կա։ Հիմա այստեղ օրինակ ճաշարանային հատված կա, մյուս մանկապարտեզներում սովորաբար երեխեքը սենյակներում են ուտում, բայց մի հատ պետք է հասկանալ, որ մոդելն է, որ մոդելն է ճիշտ, հետագա նախագծերում էլ հասկանանք, էլ այսինքն ճաշարանով տարբերակն է, թե խմբայիններում հարմար է, ես չգիտեմ։ Դա մասնագիտական քննարկման հարց է երևի։ Երևի այդ ձեր նշած հարցման շրջանակներում մի հատ հասկանանք, որտեվ այստեղ առաջնային է նաև աշխատակազմի դիտարկումները։ Այն շենքը, չէ՞, մանկապարտեզը։ Այն ժամանակ ոնց որ այդ ճաշարանը դուք կարել, ճաշարան, դե անկեղծ ես դժգոհություններ չեմ լսել, որ գրասենյակում է ոնց որ այդպես ավելի հարմար է, երեխաների շարժը քիչ է։ Փաշինյան ջան, Բարև ձեզ։ մենք հոգով սրտով ձեզ ենք ընտրել։ Այ բոլորը ձեզ ենք ընտրել։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ շատ։ Շատ լավ մանկապարտեզ է ստացվել։ Պարոն Փաշինյան, մի հարց կարելի է։ Համեցեք, համեցեք։ Ես 93 թվականից մինչև օրս աշխատել եմ Վարդենիկում, ապրել եմ այս գյուղում։ Այնտեղ ես ունեմ խանութներ։ Աշխատել եմ առևտրի ոլորտում։ 24 թվականին Ինչ է պետք անել, խնդիրը արագ, խնդրում եմ։ Խնդիրը ապամոնտաժվել է տարածքը, խնդրում են ինձ տարածք տան, ես իմ վագոն տնակը տեղավորեմ։ Դիմել եմ պարոն մարզպետին, անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ինչ ես ուզում, ուզում ես նկարվենք։ Ինչ ես ուզում։ Գրավոր պատասխանը, որ ինձ տարածք տրամադրեն։ Հիմա ես տարածքի համար խնդրում եմ։ Դե դա համայնքի հետ պետք է խոսաք, էլի։ Որ ինձ տարածք տրամադրեն։ Համայնքային հարց է դա, էլի, Հա, շատ դե պետք է կնային։ Ձեր օգնությունն է պետք, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Եկեք։ Յա, այդ զույգ քույրիկներ եք։ Ուզում ես որ նկարեմ։ Ահա։ Որ դասարան եք։ 10։ Ապրեք, լավ եք սովորում։ Ով էր քարտեզ ուզում, ով էր քարտեզ ուզում։ Ձեզ։ Մերսի շատ։ Վարչապետ ջան, ցավը տանեմ, շատ լավ է։ Մի հատ էլ կտաք Մի հատ էլ ջուր էլի։ Ահա։ Մերսի շատ։ Ստորագրեմ, Դավիթ ջան, պահ։ Ստորագրեմ, երեխեք, էս ինչ։ Ուղղակի ստորագրեմ։ Գրիչ կա մոտներս։ Գրիչ կա մոտներս, այն գրիչ, գելովի գրիչ կա։ Գնահատական ստանաք։ Մի րոպե երեխեք, մի րոպե, մի րոպե սպասեք, մի րոպե։ Մի րոպե։ Մի հատ էլ կարա՞ք ստորագրես։ Երեխեք, ես ինչի համար եք ուզում ստորագրեմ։ Ես մեկը տանում չեմ։ Կա մի հատ էլ ստորագրեմ։ Մի հատ էս տուփը տվեք, որ հեշտ է։ Կարա՞ք մի հատ էլ Ով ումն էր էս թուղթը։ Ումն ես։ Հա, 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 հա։ Հա, հա։ Երեխեք ջան, բայց ծրագիր ունենք, մի քիչ ուշանում ենք, էլի։ Վերջ, էս ումն էր։ Հա։ Հա, հա։ Բայց արևին հակառակ ենք կանգնել, գիտես։ Էսա հիմա կտամ, էսա։ Քարտեզ, քարտեզ։ Ով էր ուզում քարտեզ, էս գրիչը վեր։ Ես եմ ուզում։ Ես եմ ուզում։ Էսա, մի վայրկյան, մի վայրկյան երեխեք ջան։ Մի վայրկյան, մի վայրկյան կտամ, կա, բոլորիդ կա, բոլորիդ կհասնի։ Էսա կտամ։ Երեխեք, սպասեք, ստորագրելը չավարտեցինք, բա, հիմա քարտեզն է։ Չէ, ես ասում։ Ով էր ուզում։ Արի, արի։ Ես։ Էլի տուր, քարտեզ տուր։ Ով։ Դե արի դուրս արի պստոս, հա, որ մյուսներն էլ վերցնեն։ Մի հատ էլ տվեք։ Ստորագրել ես։ Բարև ձեզ, բարև Մարիկ ջան, բարև ձեզ։ Ասեք, ասեք, ասեք։ Էլի տուր, քարտեզ տուր, քարտեզ տուր։ Էսա հիմա կտամ, ժողովուրդ ջան, էսա։ Մի հատ ասեմ։ Պարոն Փաշինյան։ Չի կարա բոլորին միաժամանակ լսել։ Երեխեք, հա, բարև ձեզ, լավ եք։ Շատ լավ է։ Շնորհակալ եմ շատ։ Պարոն Փաշինյան ջան, բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ եկել եք այս գյուղում։ Ու անչափ շնորհակալ ենք ձեր բոլոր կատարած աշխատանքների համար։ Նկար կարելի է թվել, մանկապարտեզ, դպրոց, ջրագծեր, բասեյներ։ Ես եմ շնորհակալ։ Ասֆալտ, մակրուշ, եւ այլն, եւ այլն։ Էլի, մեծ պատիվ է, մեծ պատիվ է, ժողովուրդ ջան, մեծ պատիվ է։ Հարց ունեմ։ Ինչ? Հարց ունեմ։ Համեցեք, եղբայր։ Ասեք, ասեք, ասեք։ Պարոն Փաշինյան, քարտեզ կարելի է։ Քարտեզ, մի հատ քարտեզ։ Հոսանքի ինչ հարց ունեք, ինչ է։ Ես անցնեմ ենք, չեք կարող։ Լավ, եղբայր, լավ։ Եղբայր, այս պայմաններում դժվար կլինի, հետո մի ուրիշ առիթով։ Ահա։ Ինչ է, լավ։ Ահա, ահա, ժողովուրդ։ Պարոն Փաշինյան։ Հա ջան։ Եղբայր, լավ, էլի։ Ну, тут невозможно, понимаете, это. Բարի գալուստ։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Էսա երեխեքի Դավիթ, երեխեքին, Դավիթ, մի հատ քարտեզ տվեք, քարտեզ տվեք։ Լավ, եղբայր։ Ասեք, ասեք, եղբայր, ասեք։ Քարտեզ։ Եղբայր, այս պայմաններում Դավիթը ուր է օգնակ, Դավիթ։ Էս իմ օգնականն է, մի հատ լսի ինչ ա ուզում։ Երեխեք, երեխեք, ոնց ստոր։ Մայրիկ ջան, մի փոքր հետ գնացեք, հա։ Հա? Քարտեզ։ Գրիչն է վերցնում։ Շնորհակալ եմ, պարոն։ Ես եմ շնորհակալ։ Հաջողություններ ձեզ, պարոն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Երեխեք, վերցրեք։ Հա ջան, հա ջան, հա։ Հա, բարև եղբայր, վերցրու։ Վերցրեք, վերցրեք։ Երեխեք։ Հա, հա, հա։ Հա, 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 հա։ Վերցրու։ Բարև եղբայր, բարև, տեսել ձեզ։ Մի հատ էլ քարտեզ տվեք, մի հատ էլ քարտեզ տվեք։ Վերցրու Ճուտո ջան, վերցրու։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Լավ եղեք, շնորհակալ ենք։ Վերջ հրաժեշտ եք, լավ եղեք։ Լավ եք, լավ ամեն ինչ։